Հարև սիրելի հայրենագիտներ, այսօր դիգին Վերժին Մարիկուլյանի հետ պիտի սոլվենք սարմապատեն։ Շատ ուրախ ենք, որ Վերժին Մարիկուլյանը ընդունեց մեր հրավերքը և հուսամ կսիրեք մեր այսօրվա ծրագիրը շնորհակալություն։ Ահա հազիկ հիմա գտնվինք դիգին Մարիին կով։ Ողջույն։ Դիգին Մարի, բարի եկացեք։ Ինչպես որ գտեսնեք, սիրելի հայրենագիտներ, այսօրվա մեր հյուրը այնքան լրջությամբ կմոդենա իր կորզին, որ ան չուզեր նույնիսկ մեկ վարգյան գործընցնել, մեզի բարև մտալով։ Կարծեք իր մեկը ձագ է աշխատասիրության շունչը հայկական։ Հիմա ես սոկո գորոզմյանը, մի քիչ պամիդորը դիտնե եւ գանաչ սոկը, մի բար գծության համար։ Հետո պամիդորը որ ներնում ամեն չէ, մի տկալ գորոզմյանը դիտնում, սև բիպար, կարմիր բիպար, նան է չորացած կամ գանաչ, հասկացար, քյամուն, լեմոնը մտի փրվին։ Ահա լեմոնի չոր երկու թքալ։ Ատքի վերջը։ Էսի բիբերդեկնես է կարծում, չէ՞։ Տոմատը էր ուզում։ Բիբերդեկնես է, չէ՞, պամիդորը հերիքն։ Էսի մերնելուց, նո։ Մերնելու, այսինքն եփելուց հետո։ Մեր քանի րոպե է այս երկու։ Ինչ է եփելը։ Էդի եփելուց հետո մի քիչ կիսա եփ ընդալուց հետո ավելացնում ես բիբարի դոնատ մի քիչ, այսինքն մի չայի տկան։ Հա, թիր։ Ահա, քյումին։ Հա, քյամուն, թիր։ Այդ է դիգի։ Նանե, ար։ Դիգին Մարին ամեն ինչ հավաքել էր, բայց աղը մորցել էր։ Վնաս չունի դիգին Մարին, մենք եկել ենք օգնության համար։ Այսինքն 2 tablespoon arin hedo gnanis lemon juice esnek potom chapamova amen inch'a yepeluts hedo yes pajak chures latsmu nor tsavara gam prinz'a avelatsnes arats churtnelu ches kara tsavara pan vorovede goshtatsnum azeta balghur kam Prinț. Voi, avem mega. Pălavi, vezi, e ca e bine. Păi să văd șat, hămor. Mi-i hing tați rupe? A. Digin Maria Havasic. De ce surci de tuning? Ama surci? E din ce stă num? Surci? Hai fe. Pisul de lent, nu? Păi să mă dați mă pisul, nu trebuie. Emre el tarat. Aman Allah. Pare. Aman Allah. İnci amar en esterenlere. Kavu sarma. Pelgura tariçe. Edo vrayin magdanu zavilitsanes. Kharnes. Herana pages. Çuru bekke kashvi. Mikiş hankıstana. Մի փորձին քիլանոց բանկա դերև կփանաս, չուրը գերացնես, այդ դերևը բաց վիճակում չուրի մեջ կտնես, մի քիչ պետք է բնդլա, շատ չէ, որ չկճանի։ Թուրքերենով սարմա ոնց սկսեն։ Սարմա սարդղ։ Սարդղ պատտելա նշանակում։ Այս ռեցիպը մարաշից է։ Երևի։ Թե քիլիսից։ Չէ, մարացիները շատ կունեն ուսում։ Մի քիչ փոփոք է դին մեջ։ Փոփոքը բաղոք է քրեն մեջ, այո։ Խավարդանը։ Հա դուք մի քիչ ասում դա նրան բիվարը։ Մի հատ ուր ես մտածեմ որ դրանք ուզում։ Լավ արեցիք, լավ եք արել։ Բարին չի կնա, հենա նա։ Օքե։ Ավելի լավ, փոփոխություն թողնի նոր բրից կերան։ Հիմա բոլոք պիտի ավելացնենք։
Սոխը եւ վեդրուշկան երիկան։ Սոխը եւ վեդրուշկան վերջում։ Որեն դադարում ես փողորին, խառնում ես, քերանը փակում ես։ Հանկստանալուց հետո գսկսիս փակտելը։ Ասա ինչ ենք անում։ Սալմայի փաթաթում։ Տերևի վրա վելացնում ես միջուկը, անանգես է։ Ճիշտ եմ անում։ Միակ բացի։ Առաջ սենց եմ անում։ Հա, այդենց էլ գլի, այդենց էլ գլի, ինչպես են անես, հարմարությանը տնայք։ Ես ծայրերը վրանդիր, ես է, պատտելով իչիր միջև ստեղ, թույլ մի պատտեր, անուրեշատ մի պատտեր, տեսնեք։ Հեջ պատատաց։ Ես քեզ հետ չեմ տեսել տոլմատ։ Որտե՞ դու you never home։ Ես 7 տարեկան էի, որ մերս հալեպ գնաց, ես ճաշ էի եփում հորս հետ։ Դու ինչի՞ց ես խաբար։ Պատմի։ Կուտլովի եփեցին մի օր մսով։ Ես բանկան ինչ աղոր է։ Ես ինձ մի քիչ սխնե ու պատմի։ Դեդի, որտե՞ Եվ այսպես միջին արևելյան ճաշարանին շատ հայտնի սարման գնթանա իր արակ պատրաստման Կալիֆոռնիո Գլենդել քաղաքին բայձար մթնոլորտի մեջ։ Կարևոր է նշել, որ սարմափարը թուրքերեն է և կնշանակե «փատտված»։ Հետևաբար սարմային հայերեն դարբերակը «տերև փատտոց» է։ Ահավասիկ հասավ ճաշ ուտելու ժամը, իմ քովս կանգնած է աշխարհահռչակ խոհարար խոհարարուհին։ Սուս պապամ, սուս ծնա, խայդարակ ճիլ ես։ Բիին Քուլյան։ Լսում եմ։ Ինչ կնենք որ հիմա։ Ճաշ պիտքը, մածունով կեֆտեն։ Դաման սարման պատրաստեցիք այսը։ Ես իմ ճաշն եմ, կու ճաշը որ մեկ ունա։ Ադի ինչ է։ Եդի սարմայա ես է սալատա։ Ասի սարմայ է։ Հա, սարման նգար է։ Ահա։ Ես իմ ամայինը, ես իմ նա։ Ասի կուգի դե։ Բոլորինկա, մի ադնստի ժակետ հակի Ալեն օթոս շատ չի։ Քանիսին ա քնում որ 8:30-ից։ Հա։ Ո՞տի ինչ է կպե դանի։ 8:30-ից աչքը։ Ո՞տի ինչ է կպե արա։ Այս աչքերը մի տեսակ ինչ է կպե։ Ինչ է կպե։ Բոլոր ինչ է կպե։ Բոլոր ո՞տի դի։ Աստա։ Ես։ Զեյթունը կեր կանցնի, պամիդոր տա։ Ամդոր սարը մենք է։ Այս, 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 երկումա։ Սիրուն երկում աղոր ծայն ունիս, հա, դանի է, շատ անուշի ծայն ունիս։ Ուի ծնագալիս։ Ուի էր ամինակ։ Ուի ծնագալիս։ Ուի։ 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 Մեր քեզ ուի էր ամինակ։ Չո չէ, հա։ Սկուբա դու բան բեջ, չէ։ Եղավ։ Սարկեցի, դեզ մա դուարա։ Նո, դուարա, ուի, ուի արա։ Նո, ուի արա, սա ուի։ Ինան, ինան։ Դուք դի ասես, ուի։ Ժողովրդին մեկ հատ երկու փար, ժողովրդին։ Շիշտ է։ Նո, նո, նո։ Կամերայի ժողովրդին։ Ամենայն։ Կամերայի, հա։ Աշխարհից խաղաղություն թողա, խսմատները բոլոր լավ, որ ձերի հաջողություն թողա։ Հասերու ինչ ասեմ։
Ինչ նվադակ որ ունիս, տղաս։ Այդ նվադակը։ Ուրեմն տատիկը կենացած։ Մեր քիթիկա է, տատիկ քիթիկա է Դանիել, քիթիկա։ Ոչ մեր Դանիելը։ Տեսա իջայուշիկ մալը։ Դե բաց։ Կնա նկարիչ աշխատել է։ Դանիել, մեկ-մեկ։ Եվ հավասիկ, սիրելի հայրենագիտներ, դժբախտաբար պետք է հայտնեմ, որ ասած է ցտեսության բահը։ Շնորհակալություն հայտնենք ձեզի, որ ունգընտրեցիք մեզի և տիրեցիք մեր սարմապատոցը այսօր ամպերությամբ և բարի մտքերով։ Նաև շնորհակալություն հայտնենք շատ սիրելի դիգին Վերժին Մարիկուլյանին, մարաշցի, որ շատ բարի գտնվեցավ և վերջապես դարիներով տակուն բահած իր սարմային ռեցիպը մեզի փոխանցեց, առանց ոևէ դժվարության, ոևէ արգածի։ Եվ այսպես կարծեմ պավե գլուխ շատ ծավծուցինք, Ավիդյանս Ավիդենից, ես Ալեն Տիշիկրիկյանն եմ և շատ երախտաբարդ և շնորհակալ ցտեսություն։